գծել ենք այն ճանապարհը, որով մենք բարձրացնելու ենք թոշակները։ Պատճառը նրա, որ 2024 թվականին թոշակները չեն բարձրանալու, պայմանավորված է մեր ծախսային առաջնահերթություններով։ Մենք կարծում ենք, որ կառավարությունը պետք է պատասխանատու քաղաքականություն վարի և չստանձնի պարտավորություններ, որոնք ռիսկեր են ստեղծում դրանց չկատարման համար։ Այսինքն, եթե մենք հիմա թոշակները բարձրացնենք այնքան, ինչքան մենք բոլորս երազում ենք, և հետո հանկարծ մի օր չկարողանանք այդ թոշակները վճարել, դա կլինի շատ մեծ աղետ մեր երկրի համար։ Հետևաբար մենք պետք է շատ զգուշ լինենք այդ գործողությունները անելու ուղղությամբ, բայց ընդհանուր առմամբ կա այնպիսի ընկալում, որ թոշակների բարձրացումը ապագայում ավելի շատ լինելու է քեշբեքի ավելացման ուղղությամբ, այսինքն տոկոսի ավելացման ուղղությամբ, մենք այս ուղղությամբ ենք հիմա մտածում, թեև 2025 թվականի բյուջեով նախատեսված է արդեն, ուրեմն թոշակների բարձրացում, 25 և 26 թվականներին ունենալու ենք թոշակների բարձրացում, բայց էլի եմ ասում, քանի որ մեր ընդհանուր քաղաքականությունը նաև ստվերի կրճատման ուղղությամբ, նաև մեր մյուս քաղաքականություններին օժանդակելու համար, մենք մտածում ենք, որ ապագա բարձրացումները կամ դրանց մի մասը հնարավոր է իրականանան քեշբեքի տոկոսի բարձրացման ձևով, և այո, համարում ենք, որ քեշբեքի համակարգը ինքը թոշակի բարձրացում է, որովհետև եթե դուք հնարավորություն ունեք, օրինակ, 5000 դրամ հետ ստանալու, դա ավելալ 5000 դրամ թոշակ է նշանակում։ Այլ հարց է, որ նաև ենթակառուցվածքները պետք է ադեկվատ լինեն, ինչպես Երևանում, այնպես էլ Երևանից դուրս, որպեսզի մեր հարգելի թոշակառուները կարողանան իրենց բոլոր ծախսերը իրականացնել անկանխիկ եղանակով, և մեր նաև սա ուղված է, ինչպես արդեն ասացի, ստվերի կրճատման և անկանխիկի մեծացման քաղաքականության հետ։